Պարոն Փարսյան, սկսենք գիշերվա իրադարձություններից, ինչ է տեղի ունեցել Սյունիքի մարզում, ինչ տեղեկություններ ունեք, հատկապես Մեղրի քաղաքապետի բնակարանն են խուզարկել, այնուհետև նրան Երևան են տարել, այլ ինչ խուզարկություններ են իրականացվել մարզում գիշերվա ընթացքում? Ներկադրությամբ ինձ հայտնի է, որ խուզարկություններ են տեղի ունեցել, ինչպես Մեղրի համայնքի ղեկավարի տանը, այնպես նաև որոշ տղաների, թե մեղրեցին, թե ագարակցիների տներում ևս խուզարկություններ են գիշեր իրականացրել ոստիկանությունների իրապամարմիները։ Քրեական գործ է հարուցված, երեկ էլ վարչապետը ասել էր կտրուկ ու հատուկ գործողություններով պետք է լուծել այդ Մեղրի դեպքերի մեղավորներին։ Դուք ինչ եք կարծում, ինչ քրեական տարրեր կարող են ոստիկանները գտնել մարդիկ բողոքի ակցիա են իրականացրել, ինչ քրեական տարրեր կարող են այստեղ լինել։ Իմ իմացած տեղեկություններով քրեական գործը հարուցվել է խուլիկանության հանցակազմով, քրեական օրենսգրքի, եթե չեմ ցանում, 258 հոդվածն է, երրորդ մասով է քրեական գործը հարուցված, իմ կարծիքով դա այն որակավորումը, որ տվել են այդ արարքին, դա իրականությանը չի համապատասխանում, քանի որ երրորդ մասը հստակ ասում է, որ խուլիգանությունը, եթե ուղեկցվել է բռնությունների կամ բռնության սպառնալիքով, իսկ ցանկացած իրավապահ և իրավագետ տեսնել ուսումնասիրություն անելու, դե ոչ բռնություն կար, ոչ էլ բռնության սպառնալիք, այսինքն ինքնան ստացվում է, որ փորձում են ինչ-որ ծանրացնող հանգամանքներով այդ գործողությունները, արարքները որակավորել։ Իսկ այդ քրեական գործի շրջանակում են ընդհանրվում է, որ խուզարկություններ իրականացվել, քանի հոգու բնակարան է խուզարկվել, արդյոք կան բերման ենթարկվածներ, թե ոչ։ Ոչ, բերման ենթարկվածներ այս պահի դրությամբ չկան, ես միայն ունեմ տեղեկություն, այն էլ ճիշտ ասած մեղրի համայնքի ղեկավարի հեռախոսները անջատված են, հիմա անհասանելի են, միայն իհարկե սոցցանցերից նոր իմացանք, որ ուղևորվում են Երևան, Մեղրի համայնքի ղեկավարին տեղափոխում են Երևան։ Իմ իմացած տեղեկություններով ներկադրությամբ այլ բերման ենթարկվածներ չկան։ Երեք վարչապետը, երբ Սյունիքի մարզում էր, դրա նախորդին եկավ նախ Սյունիքի մարզը, գաղտնի էր պահվում այցը, իրավապահներն էին անգամ դրա մասին վերջին րոպեներին իմացել, պարզ եղավ ի վերջո, ինչ նպատակով էր վարչապետը Սյունիքի մարզում։ Իր խոսքից միայն հասկացավ, որ եկել էր Սյունիքի մարզպետարանում խորհրդակցություն անցկացնելու, որովհետև խորհրդակցության սկզբնամասում արտահայտվեց այդպես, որ մեր հերթական խորհրդակցություն ենք անցկացնում, բայց անհասկանալի է, եթե գալիս ես մարզկենտրոն խորհրդակցություն անցկացնում, այն ինչ իմաստ ունի տվյալ պահին գնալ Մեղրի, Ագարակ և այնտեղ էլ ավելի գրգռել արդեն իսկ գրգռված կրքերը, որոնք ուղիցունն են ներկադրությամբ ստեղծված հետ պատերազմյան իրավիճակով, արդեն իսկ վիճակը լարված է հետ պատերազմի արդյունքներով, և բնական էր, որ շատերը կարձագանք էին նմանօրինակ, ինչպես որ դուք ինքներդ տեսակ ինչ տեղի ունեցավ երեք։ Բայց իշխանության կողմից պնդումներ կան, սա ընդամենը մեկ փոքրիկ խմբի կողմից է կազմակերպվում, որ ակցիաները քաղաքական նպատակ էին հետապնդում և ճիրականում չէին արտացոլում բնակչության տրամադրություններն այստեղ։ Ոչ, միանշանակ ոչ, քանի որ մենք ենք շփվում մեր քաղաքացիների հետ և պատկերացում ունենք տրամադրությունների վերաբերյալ,
իհարկե ես չեմ բացառում այն հանգամանքը, որ տարածաշրջանում կան Նիկոլա Պաշտներ, ես այդպես եմ իրենց անվանում, կամ Նիկոլի կողմնակիցներ, որոնք որ փոքրամասնություն են կազմում, բայց հիմնական տրամադրությունը այնպես է, որ պարզապես Նիկոլ Պաշինյանը չեն ընդունում, և հիմնականում պատերազմի լինելու պատճառով և պատերազմի լինելու հետևանքների պատճառով։ Երեք ինչ տեղի ունեցավ Կապանում այդ դեպքում, ինքնաբուխ ակցիա էր։ Այո, դա ակցիա էր, ինքնաբուխ ակցիա էր, պարզապես մեր քաղաքացիները չթույլատրեցին, որ Նիկոլ Փաշինյանը բարձրանա մեր հուշահամալիր։ Հուշահամալիր դա այն տղաների մոտ, ովքեր որ հերոսաբար զոհվեցին, իրենց կյանքը նվիրեցին հանրայինիքին։ Ինչու չթողեցին, քանի որ հենց բոլորն էլ լավ հասկանում են, որ պատերազմը լինելու մեղավորը Նիկոլ Փաշինյանն է, և այդ զոհերը դա պատերազմի արդյունքն է, պատերազմի արդյունքն է։ Դուք հետևել եք կադրերին, քան որ շատ այլ շրջանակներից պնդումներ կան, որ նրանք ուղղակի նույն խմբի մարդիկ էին տարբեր քաղաքներում ակցիաներ իրականացնում, հետևել եք կադրերին, կապանցիներ էին այնտեղ, ովքեր էին, գուցե ճանաչում էիք։ Այո, հետևել եմ կապանցիներ, բացարձակ կապանցիներ էին, Կապանում կապանցիներ էին։ Ինչով եք պայմանավորում Նիկոլ Փաշինյանի այցը հատկապես այն բանից հետո, երբ Ալիևը Զանգեզուրի մասին հայտարարություն է անում ուժով վերցնելու, արդյոք վարչապետի մեկ օր անց այցը այստեղ Սյունիքի մարզ որևէ կապ կարող է ունենալ այս ամենի հետ։ Ես չեմ ուզում ենթադրություններ անել, որովհետև ենթադրություններ անել պարզապես կարող եմ սխալվել, դրա համար զերծանանք ենթադրություններից։ Ընդհակառակը, գիտեք ոնց, ես գտնում եմ, որ այս պարագայում շատ ու ավելի շատ պետք է խոսվի դրա մասին, եթե հիմա ներկադրությամբ երկրի իշխանությունները իրենք են, եթե շատ ակտիվ արդեն խոսացվում է Թշնամու կողմից Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ, մեր կողմից ենթակառուցվածքների ապաշրջապակման վերաբերյալ, այս դեպքում պետք է լինել թափանցիկ, պետք է հրապարակայնում խոսել ընթացքի վերաբերյալ, բանակցությունների ընթացքի վերաբերյալ և ընդհանուր առմամբ բոլոր նյուանսների վերաբերյալ այդ կապված։ Դուք ինչ մտավախություններ ունեք Սյունիքի առնչությամբ։ Ես մտավախություններ ունեմ նրանում, որ կարող է կայացվել այնպիսի որոշում, որի արդյունքում հնարավոր է, որ մեր համար շատ ապագայում կործանարար լինեն, որովհետև տարաբնույթ խոսակցություններ կան արդեն դրա վերաբերյալ, այդ Զանգեզուրի միջանցքի մասին, որ երկաթուղի և ավտոճանապարհներ անցնելու են Սյունիքի մարզով։ Իսկ դա ես չեմ հասկանում, դա այդ պարագայում մեր օգուտը, մեր շահը, որովհետև դա պարզապես միացնելու է թուրքական այլ երկրների հետ, և Հայաստանի շահը ստեղ իմ համար անհասկանալի է, ու նաև մտավախություն ունեմ, որ հետագայում նաև այս ամեն ինչը կարող է բերի մեր տարածաշրջանի կլանմանը իրենց կողմից, այս բոլոր հանգամանքները պետք է հաշվի առնվի, դրակային բացական կողմերը հաշվի առնում են, նոր որոշումներ կայացվում, իսկ այս իշխանություններից սպասելի է, որ կարող է որոշում կայացվի անսպասելի և առանց մեր իմացության։ Դուք երեք վարչապետի հետ զրուցեցիք, հանդիպեցիք, տեսակ իրեն։ Ոչ, ոչ։
Կարծիքներ կան, որ այդ այցի նպատակը այստեղ Մարսում Վահե Հակոբյանի իմնած կուսակցությունը, այսպես ասած, գլխատելն էր, որպեսզի լինեն ձերբակալություններ եւ առաջնորդներին կուսակցության ձերբակալեն։ Դուք ինչ կարծիք ունեք? Ես դրա հետ կապված նորից ասեմ, բան չեմ կարող ասել, չեմ ուզում ենթադրություններ անել, դա ավելի շատ երեք Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությունները կոշտ վերաբերմունքի եւ այն, որը որ ճիշտ ասած անթույլատրելի է երկրի, այսպես ասած, վարչապետի համար, ավելի շատ էմոցիոնալ ֆոնի վրա էր, ելնելով նրանց, որ Ագարակում, Մեղրիում արժանացավ նման վերաբերմունքի։ Եվ ինչպես նաև նույնը նաև կարելի էր պատկերացնել, որ կլներ Քաջարանում նման օրինակ մի երևույթ նաև տեսավ Կապանում։ Երեք նյութեր էին տարածվում, որ ոստիկանական մեծ թվով ուժեր են կենտրոնացվում Մարսում, Կապանում, այստեղ էր որոշ տեղեկությունների համաձայն եւ ԱԱՑ պետը, եւ տարածքային կառավարման նախարարը, եւ ոստիկանապետը։ Մեծ թվով ոստիկանական ուժեր կան Մարսում, ուրեմն առանձնացված թե Գորիսում, թե Կապանում, Քաջարանում ու Մեղրիում ամեն քաղաքում էլ ուժեր բերել են, կենտրոնացրել են։ Սուրեն Պապիկյանը, այո, երեկ գտնվում էր Կապանում, իմ մացած տեղեկությունները ազգային անվտանգության պետն էլ է Կապանում, ոստիկանության պետն էլ Մարզում է, բայց ոչ Կապանում։ Ինչ է նախապատրաստվում, ինչ կարող է լինել ձեր դիտարկմամբ։ Ոչինչ էլ չի կարող լինել։ Ես գիտեք ինչ, նորից եմ գրկում, բացի Նիկոլ Փաշինյանի էմոցիաներից, որովից էլ լուրջ բան չեմ տեսնում։ Բացառում եք, որ ձեր բնակարան աշխատասենյակը խոզարկվում է։ Չեմ բացառում, երկե չեմ բացառում։ Ուրեմն չեմ բացառում, կարող նման բան է լինի, նախկինում էլ է եղել, իհարկե չեմ բացառում, նախկինում ասած, իհարկե Նիկոլի ժամանակ հատվածում։